Բիլայնը գործարկել է նոր 4G Plus բջային ցանց, այն 4 սերնդի բջային կապի նորագույն տարբերակն է։ Հին ստանդարտներից տարբերվում է կապի ավելի բարձր արագությամբ տվյալների փոխանցման ավելի արդյունավետ ալգորիթմներով։ Եթե նախկինում 4G ցանցում բաժանորդները կարող էին օգտվել մինչև 100 մեգաբիթ արագությունից, ապա նոր 4G Plus ցանցում մեր բաժանորդները կարող են օգտվել մինչև 170 մեգաբիթ արագությունից։ Սա նոր տեսակի ցանցի գլխավոր առավելությունն է։ 4G Plus ցանցի միջոցով հնարավոր է մի քանի անգամ ավելի արագ բեռնել ֆայլերը, դիտել օնլայն ֆիլմեր, օնլայն խաղեր խաղալ, իրականացնել ավելի բարձր որակով հեռարձակումներ։ Համաճարակի պատճառով ստեղծված համաշխարհային իրավիճակը ցույց տվեց, որ ինտերնետի արագությունը և դրա օգտագործումը անընդհատ կաճի, բայց դրա համար օպերատորները պետք է անընդհատ բարելավեն իրենց ցանցը։ Մեզ մոտ Բիլայնում մոդեռնիզացիան և նոր ցանցերի գործարկումը երբեք կանգ չի առել։ Մենք ներդրումներ ենք անում լարային և անլար ցանցում, որպեսզի միշտ հակազդենք ցանկացած ճգնաժամի և ժամանակին համահունչ լինենք։ 4G Plus ցանցը աշխատում է Cat 6 և ավելի բարձր կատեգորիաների հեռախոսների կամ սարքերի համար։ Cat 6 կատեգորիան ունեն iPhone 6S-ից սկսած բոլոր մոդելները, Samsung-ի, Xiaomi-ի, HTC-ի, Google-ի բազմաթիվ մոդելներ։ Մենք շարունակում ենք զարգացնել մեր ծառայությունները նույնիսկ այս դժվար իրավիճակում, հաշվի առնելով մեր բաժանորդների մշտապես աճող պահանջները։ Ներկա պահին 4G ծածկույթի շուրջ 80%-ում արդեն հասանելի է 4G Plus տեխնոլոգիան։ Եվ եթե ունեք 4G ցանցում աշխատող SIM card եւ smartphone, ապա կարող եք փորձարկել 4G Plus ցանցի առավելությունները։ Իսկ եթե ձեր SIM card-ը չի ապահովում այդ հնարավորությունը, ապա կարող եք փոխարինել այն Բիլայնի ցանկացած վաճառքի եւ սպասարկման գրասենյակում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, սպասեք նորությունների։ 4G Plus ցանցին միանալը բավականին հեշտ է, եթե հեռախոսը եւ SIM card-ը ապահովում են համապատասխան պարամետրեր եւ հեռախոսի ցանցի կարգավորումներում նախընտրելի ցանցը ընտրված է 4G-ին, հեռախոսը ավտոմատ կերպով կմիանա 4G Plus ցանցին։ Հեռախոսի կարգավորումները փոխելու եւ քարտի հասանելիությունը ստուգելու համար կարելի է նաեւ այցելել Բիլայնի պաշտոնական կայք։ Այնտեղ նկարագրված են Android եւ iOS համակարգերի համար ցանցը փոխելու քայլերը։ 4G Plus ցանցը կգործի 4G ծածկույթ ունեցող բնակավայրերում։ Նոր ցանցն արդեն հասանելի է Երևանում եւ 17 այլ քաղաքներում, տասնյակ խոշոր բնակավայրերում, ապահովելով բաժանորդների ինտերնետի արագության էական աճ։ Վիտալի Գրիգորյան, Կարեն Սիմոնյան, ժամը լրատվական։